Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Սիրելի զորավար, եկել ենք մեր հավաստիքը հայտնելու, որ ձեր թողած ժառանգության տերն ենք։ Ժառանգություն, որը դուք ասացիք, որ թողել եք գործը կիսատ։ Չէ, ձեր գործը կիսատ չի մնալու։ Ձեր գործի կիսատ չլինելու համար այսօր նահատակվել են բազմաթիվ հազարավոր հայորդիներ։ Ձեր զինվորները այսօր ձեր կողքին են, նայում են դեպի Արարատ։ Մենք էլ ենք նայում դեպի Արարատ։ Մենք էլ ենք Տերը մեր հայրենիքի, մենք էլ ենք հետամուտ լինելու մեր ժառանգությանը, Տեր կանգնելուն, մենք էլ ենք հետամուտ լինելու ձեր փափագին, որ դուք ոչինչ չեք ուզում, ուզում եք միայն վերականգնել առաքելոց վանքը եւ այնտեղ հիմնել փոքրիկ ուսումնարանը հայ մանուկներու համար։ Այո, բասկի եւ գիտության, այսինքն զենքի եւ գիտելիքի շնորհիվ մենք վերականգնելու ենք մեր տարածքային ամբողջականությունը։ Մենք Տեր ենք կանգնելու մեր իղձերին եւ ազգային նպատակներին։ Մենք գնում ենք Մայր Հայաստանով մեր իղձերի հետևից վերականգնելու արդարությունը, վերականգնելու մեր երկրի հողը, տարածքային ամբողջականությունը, հետ վերադարձնելու մեր հայրենիքը մեր զավակներին, որոնք իրենց կյանքը չեն խնայել հանուն Մայր Հայաստանի, հանուն մեր հայրենիքի։